Եւ սրբազան, գուցե հիմա այսպես հարմար տեղն էլ չէ, բայց քանի որ Եթե հարմար չեն, չեք տալիս։ Առիթը եղել է, շփվենք, հա, նաեւ այս հարցին անդրադառնանք։ Դուք ինչ եք կարծում, քանի որ տեսեք, կառավարող ուժը հարցեր է առաջ քաշել, որոնք հիմա ակտիվ քննարկվում են մամուլում, քաղաքացիների շրջանում, պետք է նաեւ հավատավոր հոտին ըստ ձեզ եկեղեցին այդ հարցերի հետ կապված պարզաբանումներ ներկայացնի, թե ոչ։ Օրինակ։ Դե դուք գիտեք ինչ է Նիկոլ Փաշինյանը առաջ քաշում։ Նայեք, խնդիրը հետեւյալն է։ Փիլիսոփայական ուղղվածության մեջ հարցին հարցով են պատասխանում, չէ՞։ Նույն հարցը իրենց ենք մենք ուղղում, ինչու չեն պատասխանում։ Շատ շատ հարցեր։ Ով ասավ, իր ընտանիքի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, որ մամուլում քննարկվում են եւ այդ հարցադրումները արվել են։ Մինչեւ այսօր պատասխան չկա։ Եւ բոլորի նկատմամբ։ Եթե իրենք ուզում են, թող օրինակ ծառայեն, ասեն թե որն է ճիշտը, մենք էլ կասենք իրենց։ Եվ երկրորդը, դրանք կեղծ օրակարգեր են շեղելու համար։ Չգիտեմ, ինչ որ մի վատ բան ես կանխազգացություն ունեմ, իրենք այս ամեն ինչի ներքո թաքցնում են։ Մի վատ բան սպասվում է։ Եվ կներեք, դուք բացառում եք, որ կան բարձրաստիճան հոգևորականներ, որոնք խախտել են կուսակրոնության խոխտ, այսինքն դա բացառվում է։ Ես որևիցե մեկի տեղը չեմ կարող պատասխան տալ, եւ որևիցե մեկի համար ես մեղք չեմ վերցնի իմ վրա, որևիցե մեկին զրպարտելու։ Ես իմ անձի, միայն իմ տեղը կարող եմ ասել։ Եվ կարծեմ յուրաքանչյուր մեկը այդպես պիտի լինի։ Ինչ է կարծում մեկին պախարակելը կամ սուտ զրպարտություն տալը։ Լավ, քրեական օրենսգիրքը մի տեղ թողեք։ Լավ, վաղը ոնց եք դուք, գիշերը ոնց եք քնում։ Պարզ կարողանում մարդ հանգիստ քնել, եթե մեկին նեղացրել է։ Ինքը իր հետ հաշտ պիտի լինի, չէ՞ մարդ։ Բայց այս մարդիկ իրենց հետ էլ հաշտ չեն։ Դուք կարծում եք, որ եկեղեցականներն այդ առումով որևէ այսպես խնդիր, խոցելի տեղեր չունեն, ճիշտ ասում։ Չկա մարդ, որ այս երկրի վրա մարդ ապրի եւ մեղք չգործի։ Քրիստոս ինչ էր ասում։ Ով պետք է ապրում է եւ մեղք չի գործում։ Բոլորն էլ մեղք գործում են։ Նարեկացին ինչ էր ասում։ Իմ մեղքերը Մասիս սարի չափ են։ Հիմա Քրիստոս նույն ձև ասում էր, թող անմեղ մարդը, թող առաջին քարը նետի։ Ինքը այդ բոլորից անմեղը ինքն է։ 5000 երեխայի պատասխանով է տալու, Արցախի պատասխանով է տալու, այդ բազմաթիվ եկեղեցիների պատասխանով է տալու։ Այս երկրի են այսքան թմրանյութ ամբողջ երկրով լցված է, անբարոյականությունը լցված է երկրում, աղանդավորականությունը լցված է երկրում, ով է պատասխան տալու։ Սրբազան հայր, մի այսպիսի հարց տամ, հա, դուք ասացիք, որ ըստ էության մեկնել եք այդ ձեռքերը, որպեսզի հաշտության գաք, եւ ստացվեց այնպես, որ Փաշինյանը չի ընդունել այդ հրավերը կամ այդ մեկ տված ձեռքը։ Հիմա այս հրթիռակոծությունը, հա, չակերտավոր, անվերջ կարող է շարունակվել։ Փաշինյանը իր տեսակետը ներկայացնի, չհրաժարվի դրանից, եկեղեցին իր տեսակետը, հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում։ Իր հեռացումով։ Ոչ միայն եկեղեցու համար, ազգի համար, հայրենիքի համար սա։ Եկեղեցին չէ այստեղ ամենակարևորը, այստեղ կարևոր է ազգը, հայրենիքը, այն հողակտորը, որտեղ պետք է լինի այդ եկեղեցին։ Եթե հողակտորը չկա, եկեղեցին ում է պետք։ Արևմտյան Հայաստանում էլ եկեղեցիներ շատ կան։ Մեզ ինչ հիմա։ Այս փոքրիկ հողակտորի նկատմամբ բոլորս պարտք ունենք, որովհետև հայրենիքը, այս հողակտորը մեզ համար սոսկ հողակտոր չէ, սա Աստծո կողմից տված մեզ ավանդ է, որ պիտի պահենք, պահպանենք, շենացնենք, բոլորի պարտականությունն է շենացնել։ Այսօր մենք ինչ ենք անում, հանձնում ենք, չէ, այդ հայրենիքը, ով ուզեց տվեցինք։ Հիմա Թուրքիան է ուզում, պատրաստում են տալ, Ադրբեջանը տվեցին, Վրաստանն են տալիս։ Ում հետո որ Աստծո առջև կայնենք, ինչ ենք տալու Աստծուն, այդ հայրենիքը որ ավանդ էր տված։ Իսկ ավանդը մեր սեփականությունը չէ, չէ՞։ Պետք է ինչ-որ իր տիրոջը վերադարձնենք։ Աստծուն ինչ ենք վերադարձնելու։ Այդ ասում եք իր հեռացումը, իր հեռացումը ինչպես եք պատկերացնում, որովհետև ակնհայտ է, որ նա չի ուզում իշխանությունը զիջել, այո, հրաժարական չի տալու։ Սահմանադրական կարգով, այո, միայն ու միայն։ Ի դեպ այսօր Էդմոն Մարուքյանը գրում էր, որ օրինակ ինքը պատրաստ է իր թեկնածությունը հետ վերցնել եւ օրինակ վարչապետի թեկնածու առաջադրել Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին եւ ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը Հայաստանն ասաց, որ ըստ էության պատրաստ են իրենց 28 ձայները տալ, եթե իհարկե Միքայել Սրբազանը Սրբազան հայրը դրան համաձայնվի։ Արդեն եղել է ինչ-որ քննարկում, ինչ կարծում եք։ Երբևիցե եկեղեցում նման քննարկում չի եղել, երբևիցե եկեղեցին իշխանություն ունենալու խնդիր չի ունեցել։ Ընդհակառակ է, եկեղեցին միշտ հայտ չի ներկայացրել իշխանություն ձևավորելու եւ իշխանական ուժ լինելու։ Եկեղեցին ունի իր իշխանությունը, եկեղեցին ունի իր առաքելությունը եւ իր առաքելությունը բացառապես հայ ժողովրդի կյանքից ներս իր դեպի անմահություն մարդկանց ճանապարհելն է։ Սա քաղաքական գործառույթ է, որ պիտի անեն քաղաքական հայտ ներկայացած կուսակցությունները։ Եկեղեցին նման բանով չի։ Կարծում եք, որ պետք չէ որպես թեկնածու դիտարկել Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանին։ Ես կարծում եմ, որ եկեղեցում մինչև հիմա նման բան չի եղել եւ Սրբազանին պիտի այդ հարցը տաք։ Ինքը իբրև անհատ կարող է բան անել, ընդառաջել այդ բանը, բայց եկեղեցին ոչ, չի անի, որովհետեւ երբևիցե եկեղեցին չի ցանկանում աշխարհիկ իշխանություն իր ձեռքը վերցնել, որովհետեւ եկեղեցին ավելի բարդ, ավելի ծանր, ավելի քաղցր իշխանություն ունի, հոգևոր իշխանությունն է։ Դա արդեն բավականին բարդ գործառույթ է։ Այո, բայց եթե օրհասական վիճակ է երկրում, Եթե պետություն չլինի, ինչպես միշտ որ պատմության մեջ նայում ենք, բազմաթիվ անգամներ եղել են նման դեպքեր, պետություն չլինելու դեպքում կարող են անել։ Եվ տեսեք, հիմա կան այսպես իշխանության ուղղված մեղադրանքներ, քննադատություններ, որ միջամտում են եկեղեցու հարցերին, բայց օրինակ այդ քննադատությունների կողքը մի ստորակետ են դնում եւ ասում են, բայց եկեղեցին էլ է միջամտում քաղաքական պրոցեսներին։ Շատ լավ հարցեր։ Բայց դեռ հարցը չեմ տվել։ Լավ, խնդրեմ, կներեք։ Շնորհակալություն։ Դուք չեք կարծում, որ եկեղեցին, օրինակ, որոշ քաղաքական պրոցեսների վերաբերյալ հայտարարություններ անելով, այդպես արդեն քաղաքական գործընթացների մասնակից է դարձել։ Միանշանակ ոչ։ Քաղաքականությամբ զբաղվել նշանակում է դուք քաղաքական թիմ կազմել եւ զբաղվել իշխանություն ձևավորելով, բայց եկեղեցին երբեք չի ցանկացել իշխանություն ձևավորել։ Նման բան տեսել եք։ Չէ։ Եվ երկրորդը այն հարցը, որ եկեղեցին զբաղվում է քաղաքականությամբ։ Ես ձեզ հիմա խնդրեմ մի հատ բոլորը սահմանը գծեք, այն ջրբաժանը գծեք, որտեղ է սկսվում քաղաքականությունը, որտեղ է վերջնում հոգևոր կյանքը։ Հիմա կրթական հարցերով զբաղվելը քաղաքականություն է, թե չէ։ Սոցիալական հարցերով զբաղվելը քաղաքականություն է, թե չէ, տնտեսական հարցերով զբաղվելը։ Լավ, այն դավաճանի ձեռքը բռնել եւ ասել, այս ինչ ես անում, ստոպ, կանգ առ, դա քաղաքականություն է։ Օրասական պահ է, որ պարտականություն է յուրաքանչյուր մեկ հայի։ Եվ սա քաղաքականությամբ զբաղվել չէ, սա յուրաքանչյուր մեկ անհատի պարտականությունն է։ Վարչապետի հրաժարականը պահանջելու գործընթացը օրհնելը քաղաքականությամբ զբաղվել չէ։ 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 Ես ասում եմ, քաղաքականությամբ զբաղվել նշանակում է հայտ ներկայացնել քաղաքական ուժ ձևավորելու եւ իշխանություն ստանալու։ Չէ, չէ, ոչ չէ։ Սահմանադրորեն այդպես է։ Հիմա դուք ինչքան ասեք այո, թե չէ։ Բայց եկեղեցին երբեք ուժ նման հայտ չի ներկայացրել։ Հրաժարական պահանջները քաղաքական գործընթաց։ Չէ, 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 հրաժարական պահանջը բնական պահանջ է, որ մարդու ձեռքը բռնում ես, ասում ես կանգնիր, բավական է։ Հորդ տնից չես բերի այդ ամենը, որ տենց հեշտությամբ նվիրում ես։ Բայց եկեղեցու դեպքում մի քիչ այլ է, եկեղեցին ունի հետևորդներ, մարդիկ, որոնք լսում, հավատում են, երբ որ եկեղեցականն է ասում, արդեն հոգևոր հոտը այլ կերպ է վերաբերում այդ հարցին, չէ՞։ Նման բան չկա։ Նման բան չկա, ընդհակառակը հոգևոր հոտը միշտ էլ պահանջում է եկեղեցականի խոսք։ Շատ հաճախ ասում են, ինչու չեք խոսում, հենց նույն այդ հարց տվողները այն ժամանակ, օրինակ, ՊՊՑ գնդի գրավման ժամանակ չեն ասում, ուր են հոգևորականները։ Թեև հոգևորականները փողոցում էին, բոլորն էլ տեսնում էին։ Հիմա բոլորը նույնն են ասում, ուր էին հոգևորականները։ Անգամ այնքան են լկտիացել, մի քանի հոգի, օրինակ, այս վերջերս հեռուստատեսությամբ ասում էին 44 օրյա պատերազմի ժամանակ, 4 օրյա պատերազմի ժամանակ հոգևորականները ուր էին։ Այնպեսի մարդիկ են ասում, որ փախած էին երկրից։ Հիմա այդ մարդկանց ասածը լուրջ պիտի ընդունել։ Ես իրանց եմ հիմա հարց տալում, ուր է հայր Մկրտիչը, ուր է Նարեկ Սարկավագը, ուր է Ռուստամ Սարկավագը, ուր են մնացած տղերքը, մեր եկեղեցիները։ Այդ նույն մարդիկ, որ նման բաներ էին ասում։ եւ հերոսացած կանգնում են լրատվության առջեւ եւ բացահայտումներ են անում, իրենց թվում է թե։ Սրբազան, հնարավոր է եկեղեցու ներսում պառակտված հարց է։ Հիմա ասում են, երբ հավատավոր հոտին ծեծում էին, իրավունքներն էին խախտում, քվեն էին կեղծում, այդ ժամանակ ինչու եկեղեցին չէր քննադատում իշխանությանը։ Նայեք, դարձյալ այդ ասածի մեջ կեղծիք կա։ Կարող ենք հիմա գնալ եւ արխիվը բացել եւ տեսնել, եկեղեցին միշտ հայտարարություններ արել է։ Ամենախիստը 2008 թվականին եկեղեցին կայնացել այնտեղ, հոգեվորականները կայնացել այնտեղ։ Միքայել Սրբազանի ոտքը այնտեղ գրեթե կոտրում էին։ Եվ շատ հոգեվորականները, ինչպես են ասում, որ մարդ չի եղել այնտեղ։ 5 անգամ Մայրաթոռը հայտարարություն արեց այդ օրերին։ Բայց չի կարելի էլի այս մոռանալ անցյալը եւ կարծեք թե 3 օր անցել է եւ ոչ մի բան չի եղել, ոչ մեկ հիշողություն չունի։ Կարող է մարդիկ հիշողություն չունեն, բայց եկեղեցին ամենահին կառույցն է եւ ունի հիշողություն։ Այդ հիշողությունը ոչ մեկ չի կարող իր ձեռքից առնել։ Եկեղեցին այդ դրանով է տարբերվում կուսակցություններից, որովհետեւ ինքը ունի հիշողություն։ Երբ տասնյակ հազարավոր հոտի տասնյակ հազարավոր ներկայացուցիչներ աղքատության, անօրինականության պատճառով արտագաղթում էին, ինչ օրինակ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, այսպես զգոնության կոչ չէր արվում, ինչու ձեռքը բռնելու վերաբերյալ հայտարարություն չէր արվում։ Քոչարյանի ժամանակ մենք ունեինք Արցախ, ունեինք հզոր բանակ։ Ես այլ բան եմ։ Եկեղեցին բազմաթիվ տեսակի սոցիալական գործունեությամբ էր զբաղված։ Պիտի խնդրեմ, դուք գնացեք, տեսեք, թե եկեղեցին ինչով էր զբաղվում։ Այս հարցը տալուց առաջ պետք է մի հատ հիմա նայեք, եկեղեցին ինչ սոցիալական ծրագրեր է իրականացրել։ Չէ, ես ասում եմ իշխանությանը ինչ օրինակ հայտարարություններով։ Հայտարարություններով, հիմա ասեմ, ապրիլ 13, բայց թվականը չեմ հիշում, Բաղարամյան պողոտայի վրա հարձակումը որ եղավ։ Գնացեք, կարդացեք եկեղեցու հայտարարությունը։ Ամենախիստ հայտարարությունն է եղել։ Չեք ուզում, չեք կարդում, դա է խնդիրը։ Սրբազան, շնորհակալություն, շնորհակալություն։